Bagratyan. Հարգելի խորհրդարանը լրջագույն օրենք են քննարկում թեթևամիտ ձևով ազատ ներողություն այս բառի համար։ Այսպեսի օրենքներս ես չեմ բերում, ապարտապալ քննարկում են։ Օրենքը որևէ քննադատության չի դիմանում։ Իհարկե ես այսօր գործեր ունեմ, եթե այստեղ լինեմ ելույթ կունենամ, բայց ես ուզում եմ հարցնել ձեզ։ Առաջինը, Ռուսաստանին հարցրել եք, որ սենց օրենք է կտրում։ Այսպես ենք մեր գործընկերային պարտականությունները կատարում։ Բա որ այստեղ նստած ես մեկը վերցնի Պուտինին նամակ գրի։ Երկրորդ, ես հոգնել եմ այդ արտասահմանային հայ օլիգարխներից։ Դրանք այդ պետությունը մի օր կքանդեն։ Արդեն մենք լրիվ քանդում ենք հարկային դաշտը։ Առաջի անգամ տեսնում որ արդեն ուղղակի հարկերը շահութակ եկամա դնեն դիֆերենցիան ըստ աշխատանքների։ Առաջին անգամ եմ տեսնում։ Սովորաբար նման դիֆերենցիան կարելի է ընդարկել անուղղակի հարկերը։ Ուղղակի հարկերի նկատմամբ նման բանը անում են կարճատև ժամանակի համար, սահմանափակ ժամանակի համար։ Ես եւ այստեղ պետք չի ինձ հակառակում համոզել։ Պետք չի հակառակում համոզել։ Երրորդ, ախպեր, ես ստեղ եմ աշխատում 24% տան, գնում եմ Ռուսաստան աշխատեմ 13. Ինչ եք ասում, ասում եք արտագաղթի հոգնել եք մեզանից։ Ես ես բոլորը առաջ անգամ տեսնում։ Պարոն Սահակյան, ոնց կար ասենց օրինագիծ մտնի ազգային ժողով։ Մենք ինչա դարձել ենք մաֆիոզ ազգային ժողով։ Ոնց կարելի ասես բան թույլ տալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Իհարկե հարկման արդարացիության և հարկման հորիզոնական և ուղղայաց արդարության տեսանկյուններից ճիշտ է, որ միևնույն չափի եկամուտը հարկվեն միևնույն դրույքաչափերով։ Սա ակսիոմա է և ես չեմ փորձի իհարկե վիճակի մեծ փաստարկի հետ, բայց ուզում նաև նշել, որ այստեղ մենք կոնկրետ մեր առջև ծառացած խնդիր ենք կարգավորում և այն օգուտները, որոնք որ մենք կստանանք այդ խնդիրների կարգավորումից, կարծում ենք, որ ավելին են, քան հարկման հորիզոնական կամ ուղղայաց արդարության պահպանման արդյունքում մեր ստացածները։ Ռուսաստանի դաշնության հետ որևէ խնդիր առկա չէ, որովհետև յուրաքանչյուր անդամակցող երկիր միությանը ինքն է որոշում հարկման դրույքաչափերը և որևէ սահմանափակում մենք չունենք եկամտային հարկի կամ որևէ այլ հարկատեսակի դրույքաչափերի փոփոխության հարցում։ Վերջին հարցի հետ կապված, իհարկե այս նախագծով մենք չենք նպաստում արտագաղթին, բայց նաև քաշդիտակցում ենք, որ այսօր էական մաս են կազմում մեր հայրենակիցները, որոնք կամ թե ակամա իրենց աշխատանքը կատարում են արտերկրում։ Եթե այսօր դա է իրականությունը և մեր քաղաքացիները իրենց աշխատանքը կատարում են արտերկրում, մենք պարզապես դաշտ ենք ստեղծում, որպես այդ քաղաքացիները օրինական ձևակերպում ստանան Հայաստանի Հանրապետությունում և այն ժամանակավոր աշխատանքը, որ նրանք արտերկրում կատարում են և հետ են վերադառնում Հայաստանի Հանրապետություն, գոնե այդ օգուտներից օգտվի նաև Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Հրանտ Բագրատյան։ Նախ թողեք ֆիքսեմ, որ դուք նախ ասում եք, դուք ճիշտ եք, բայց ձեր այդ բայցը սպանում արդեն, ու այդ բայցից հետո որևէ պատասխան ես չլսեցի ձեզանից։ Մեկ։ Երկրորդը, թույլ տվեք ձեզ հիշեցնել, որ եթե ես լինեի Ռուսաստանի Դաշնության ղեկավար աշխատողներից, կասեի, տղեք, ես ինչ ենք իրար վրա բանալեր անում։ Այն մարդը, որը գնացել է Նովոսիբիրսկում աշխատել է, Նովոսիբիրսկում պետք է հարկ մուծի։ Այդ է ամբողջ ԵՏՄ-ի տրամաբանությունը, որին կողմ ես ի դեպ չեմ քվեարկել։ Բայց եթե միացել եք, հարգեք այդ բանը, և այդ հարված անպայման կգա։ Եվ երրորդը, ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետությունը ուզում է օգուտ ունենա։ Գույցունի հարկային ձև, ուզում եք օգուտ ունենաք, նենց արեք մարդիկ չարտագաղթեն, մնացնեն աշխատեն։ Հիմա էլ ես եք ասում, ասում եք չէ, ստեղծենք օրենքներ, որ գնան արտագաղթեն, փորձենք այդ արտագաղթած մարդուց փող ստանալ։ Ես չեմ կարող ընդունել, ես չեմ կարող ձեր բացատրությունները նույնիսկ տրամաբանությանը հարիր համարել։ Ներողություն։ Ես երևի միգուցե կրկնվեմ, բայց նորից եմ կրկնում, մեր նպատակը արտագաղթին նպաստող օրենք ընդունելը չէ և առաջարկելը չէ։ Բայց եթե առկա իրավիճակում մեր հայրենակիցների մի հայական մաս իրենց աշխատանքը գտնում են արտերկրում, վաստակում են և այդ եկամուտները ուղում են Հայաստանի Հանրապետություն, մեր նպատակը մեխանիզմ ստեղծելն է, որպեսզի այդ եկամուտները հարկվեն ոչ թե արտերկրում, այլ այդ եկամուտները հարկվեն Հայաստանի Հանրապետությունը։ Վահան Բաբայան, շնորհակալություն։ Նախ ասեմ, որ նման օրենքների ընդունումը դա իրոք ամոթալի է, քանի որ մենք փոխարեն արտագաղթը կանխենք կամ աշխատատեղը ստեղծենք, մեր երկրում պայմաններ ստեղծենք, ստացվում մենք արտագաղթի ճանապարհը բռնած մարդկանցից ուզում ենք օգուտ քաղենք հանուն Հայաստանի։ Սա կոնցեպտուալ առումով ասեմ։